փողը զողելու ես էլի տարուցավինդես։ Տեսնենք տակություն ունի, թե չունի տիկնիկը։ Ինչ տա քեզ ընկեր Գոհարը։ Ինչ տան որ կտրես։ Դանակով։ Դե կտրի դանակով։ Կտրի։ Ինչ տնենք պիցայի վրա։ Ինչ տնենք։ Ջերշի։ Հետո։ Հետո էլ ինչ տնենք։ Չէ, լոլիկ։ Լոլիկ։ Պղպեղ դնենք։ Պղպեղ։ Ապրես, թե կերակրի թող առողջանա տիկնիկը, քո պատրաստածը, այս շատ ապրես։ Երեխաների հետ աշխատելը աշխատանք չի, իմ համար այդ առօրյա է ու իմ համար այդ շատ կարևորը, որ ես երեխաների հետ եմ աշխատում, իրանցից այնքան դրական էներգիա եմ ստանում, որ այդ ինձ ուժ է տալիս, որ կյանքի դժվարությունները կարողանամ ավելի հեշտ հաղթահարեմ ու իրենց ժպիտները։ Դու փորձում ես գտնել, որտեղ որ շուն ես լսում, դա է ճիշտ պատասխանը, որտեղ որ շուն լսում ես, լավ, գիշերն է մութ թե ցերեկը։ Շատ կարևորը, որ նաև համայնքի երեխաները ստանան այս ծառայությունները ու այս աջակցությունը, որովհետև շատ մարդիկ կան, որ ուղղակի հնարավորություն չեն ունենում համայնքից դուրս երեխաներին տանել լոգոպեդական ծառայությունների։ Ու նպատակներ ունեմ, որ զարգացման կենտրոն եմ բացելու, բայց համայնքում։ Ձիուկն, Յարիկն ու Թմբլիկը այդ որոշումը են գնան անտարի խորքերը տեսնեն, ինչ գեղեցիկ տնակ կարող են գտնել։ Գնացինք։ Այս երեխան, որ եկավ, գրեթե ոչինչ չէր հասկացում իր խոսքի մեջ, ընտանիքի անդամները չեն հասկանում ինչ է խոսում, մոտավորապես կար երկու բառ էր ասում կամ ընդհանրապես իր հորինած բառերով էր խոսում, մոտավորապես 9 ամիս ենք աշխատել իր հետ ու այդ աշխատանքի արդյունքում արդեն ինքը ունի այս արդյունքը ու բացի դա ինքը արդեն շփվում է իր հասակակիցների հետ, հասակակիցները հասկանում են իրեն, մանկապարտեզում հասկանում են իրեն, արդեն մասնակցում է հանդեսների, միջոցառումների։ Այս ամեն ինչը բոլորի համար անվճար է, որովհետև Հայաստանի մանուկների հիմնադրամը բարեգործական կազմակերպություն է ու մենք համայնքում, երբ որ աշխատանք ծառայություն ենք մատուցում, գումար չենք վերցնում համայնքի մարդկանցից։ Ենեն մգով պայտ աշնամ կաղում։ Քաղցեր էր կլինի։ Ես անա ինչ հավեսով եք բոլորդ հավակել, առակ, մի ժամից կվերջացնեք։ Ամառը ու աշնան կեսը, որովհետև մարդիկ չնաց գարումն էլ է բավականին շատ ծաներ, որովհետև մարդիկ սկսում են արդեն իրաց գյուղատնտեսական գործերը, բայց ամառը բերքը հավակնա, աշնանը ձմրանն են հիմնականում ավելի շատ հանգստանում մարդիկ էստեղ։ Դու եկա գաս ինձ կողք։ Հա, վերջի վազին։ Հա։ Ասես պիսոքով էլ ինձ տան։ Ումն է շաքարավազովը։ Հլա, համեցեք։ Ամենամեծ դերակատարումն է նա, որ ես հիմնական վաճառքով եմ զբաղվում։ Ընկերական շրջապատում արդեն գիտեմ, որ մենք չրագործությամբ ենք զբաղվում, ընկերներին եմ վաճառում ու նույնիսկ արդեն հասել ենք մենք Արցախում ընկերներ ու ծանոթներ ունեմ, որտեղ արդեն պատվեր են ինձանում ու ես այս չրերը տեղափոխում եմ Արցախ։ Հետո մենք արդեն Ռուսաստանում ենք, մեզանից գնում են արդեն, արտահանում ենք դեպի Ռուսաստան, բայց միտք ունենք, ամենակարևորը այն բան է, որ ուզում եմ մենք լոգո ունենանք ու մեր չիրը ինքը անուն ունենա ու հետո մտածում եմ, որ արդեն արտադրամասը ավելի կմեծացնենք, հիմա մի քիչ ինքը ընտանեկանա, այլ աշխատողներ այս պահին չունենք, ամեն ինչ անում ենք ընտանիքով։ Ես իմ աշխատանքը շատ եմ սիրում, իմ մասնագիտությունը, ես ուղղակի հոբի նախասիրություն ու ավելի շատ հանգստանում եմ ես այստեղ սենց այս տարբերակով ու ընտանեկան միջավայրը բնականաբար ինձ ավելի հանգիստ է, հետաքրքիր է այստեղ։ Համոտեղ ուժերը փորձվեք։ Իրա մեր շաքար չի պարունակում, ինքը էկո չրեր են իրենք։ Ոչ մի արհեստական հավելումներ չի լինում, ես ամբողջը բնական է ու արևի տակ է լինում ես ամեն ինչը։ Չորացնելուց հետո արդեն մենք իրան շարում ենք տոպրակների մեջ։ Այստեղ էլ լոլիկի չրերն են։ Բավականին մեծ պահանջարկ ունի լոլիկի չիրը։ Երազանքներից մասին հիմնականում չեմ խոսում,
շրջապատս իմանում է երազանքներից մասին, երբ որ ինքը դառնում արդեն նպատակ ու որոշ չափով նպատակած ինչ-որ մի բանով արդեն առաջացել գործողություն է դարձել։ Այն մարդը, ով որ պիտի լինի իմ կողքին, պիտի ինձ ընդունի այնպեսին, ինչպեսին որ ես կամ։